Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասավ 135,967-ի։ Մեկ օրում արվել է 2,490 թեստ, որից 843-ը դրական արդյունքով։ Մեկ օրում առողջացել է 1,923 պացիենտ։ Համավարակի սկզբից մինչև հիմա Հայաստանում վիրուսը հաղթահարել է 110,365 քաղաքացի։ Ընդհանուր առմամբ մեկ օրում մահացել է 46 մարդ, իսկ մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 2,752-ի։ Աշխարհում վարակվածների թիվն անցավ 63 միլիոնը, ամբողջ աշխարհում մեկ օրում 8,290 մարդ է մահացել։ Մինչև այս պահը վարակը հաղթահարել է 44,037,000 մարդ, մահացել է 1,475,000 պացիենտ։ Կորոնավիրուսի ամենաշատ հաստատված դեպքերն Ամերիկայում են, այստեղ մեկ օրում 161,000 մարդ է վարակվել կորոնավիրուսով, ընդհանուր 13,920,000 հաստատված դեպք, երկրորդ տեղում 9,463,000-ով Հնդկաստանն է, հաջորդում են Բրազիլիան, Ռուսաստանն ու Ֆրանսիան։ Միջազգային փորձագետները հորդորում են հավաքույտների չմասնակցել։ Եթե ինչ-որ հավաքույտի եք մասնակցել, հավանականությունը շատ մեծ է, որ ինչ-որ մեկը վարակված կլիներ։ Խորհուրդ են տալիս տուն վերադառնալիս անպայման 10-ից 14 օր մեկուսանալ ու պարտադիր թեստ հանձնել։ Սակայն կորոնավիրուսը հաղթահարել է դեռ չի նշանակում, որ վիրուսի մասին կարելի է մոռանալ։ Պացիենտների մի մասը, որ COVID-ով է վարակվել 6 ամիս առաջ, դեռ շարունակում է ընթացիկ բուժումներ ստանալ վիրուսի հետևանքները վերացնելու համար։ Մի քանի ամիս անց սկսեցի շատ վատ զգալ, սկզբում կարծում էի, որ լավ կլինեմ, բայց շաբաթներով ծանր վիճակում էի ու առաջընթաց չկար։ Մինչև հիմա թույլ եմ, մարմինս հոգնած է, կարծես անընդհատ թմրած վիճակում լինեմ։ Մասնագետները կանխատեսում են, որ դեկտեմբերին ամբողջ աշխարհում կորոնավիրուսով վարակման դեպքերը 6 միլիոնով կավելանան։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։